Սամելը ստավուշ ծուղ։ Դուք որտեղ եք եկել։ Ես Սևանից եմ։ Ինչի՞ եք միացել այս պայքարին։ Միացել եմ, որովհետեւ հայրենիքի փրկության պայքարա։ Էսի մենակ տավուշ ծու պայքարը չի, տավուշ ծու կամ կիրանցու խնդիրը չի։ Այստեղ խնդիրը Հայաստանի խնդիրը, երկրի խնդիրը, որովհետեւ այս մարտիկ կիրանցը տալուց հետո տալու են Վարդենիսը, Վարդենիսը վերջացնեն տալու են Սյունիքը։ Սա մենակ տավուշի խնդիրը չի, կիրանցու խնդիրը չի, որ մենակ կիրանցի կամ ասենք այնտեղ մի յուղապետ, յուղապետի ճնշում գործադրեն վրան, յուղապետն ասի գիտեք ինչ, կամ մի յուղ քիչ է տալիս, լավ նորմալ է, ժողովուրդ ջան, հանգստաց եք, բան լավ է, էլի մի յուղ քիչ է տալիս, ծապ տանք, ուրախանանք, յուղի խնդիր չէ էսի, երկրի խնդիրն է, երկրի պայքարն է, որ մարդիկ դուրս պետք է գան այս պայքարին։ Բաղը միսօր մենք դառնալու ենք Հովհաննես Թումանյանի ամբուն կկուն ենք դառնալու։ Իրանք որ եկան իշխանության, էլ իրանց լյուքզագը էդի խորհրդանիշ էր, որ մարդիկ դառնալու են լյուքզագով, էլ լյուքզագը գցելու են ուսները, ոնց որ մեր Ղարաբաղի Արցախի ժողովուրդը 120,000 մարդ լյուքզագը գցեց դուրս, ընդդեմից դուրս եկավ 3 օրվա ընթացքում։ Այդ նույնը դառնալու է Հայաստանը բաղը միսօր, եթե մենք դուրս չգանք պայքարի։ ԿՊԱ-ական պատգամավոր Գագիկ Մելքոնյանն ասել է, որ այս պայքարը չի հաջողելու, որովհետև ուսապարկեր չունենք։ Հա, ուսապարկեր չունենք, այդ իրանց խորհրդանիշը չունենք, մենք իրանցը չենք նմանակում։ Մեզ պետք չի ուսապարկ, որովհետև իրանց այդ խորհրդանիշերը, խորհրդանիշ թուրքերն ունեն, Ադրբեջանը խորհրդանիշ ունի, որ խորհրդանիշով են շարժվում իրանք։ Իրանք խորհրդանիշ, իրանց խորհրդանիշը լյուքզագը, որ հայ ազգին սարքեն լյուքզագով, էլի ու սարքեցին։ Արցախի 120,000 մարդ դուրս եկավ լյուքզագով, չէ՞, մի օրվա 2-3 օրվա մեջ լյուքզագով դուրս եկան մարդիկ, պարզապես, չէ՞, ընդամենը։ Այդ նույնը, այդ իրանց խորհրդանիշերն էլ լյուքզագը։ Եթե էլ այս շարժումը չհաջողի, ես չգիտեմ, ուրեմն էսի բանը, էլի ասենք վերջ, էսի վերջն ալնելու։ Սրանից ենք ոմել բան չգա, իրանք տալու են Վարդենիսը, սրանից հետո իրանք տալու են Սյունիքը, հետո չի լինելու Հայաստանի Հանրապետություն, լինելու է Երևանի Հանրապետություն արդեն, իրանք սալքյուրեն Երևանի, ՀՀ Երևանի Հանրապետություն է լինելու։ Նիկոլ Փաշինյանն էլ նշում է, որ այս գործընթացները, որոնք ծավալվում են Բագրատ Սրբազանի գլխավորած երթը եւ այն պահանջները, որոնք ասում է Սրբազանը կատարելու դեպքում, պատերազմի մեջ են ներքաշվելու եւ միակ հանգրվանը նա է լինելու։ Կուրս մենք պատերազմի մեջ ենք, մենք 20 թվականից հետո պատերազմից 44 օրյա հետո ամեն առավոտ կամ կապիտուլացիայի ենք ենթարկվում, լուսը վասում ենք, կապիտուլացիայի ենք ենթարկվում ու պատերազմի մեջ ենք, ամեն օր մենք կապիտուլացիայի ենք ենթարկվում, մինչև այսօր մեր պատերազմը չի վերջացել 20 թվականից հետո։ Ինչ սահմանա զատման մասինա խոսքը, կամ ինչ սահմանա գզման մասինա խոսքը, ասենք բա Սյուներով պետք է դու Թշնամու դեմը դրանով պատ կազմես, եթե Թշնամին մանկապարտեզից ինքը իր երեխեքին սովորցնում է, որ պետք է դու հայ իր Թշնամինն ա, դպրոցից սովորցնում որ հայ իր Թշնամինն ա, դու ասենք գառը գայլի հետ պայմանագիրա կապում, որ առանձնենք դու իր հետ պետք է գնաս խաղաղության, այդ ձե բանկա։ Այդ Սյուները Նիկոլ Փաշինյանը նշում է, որ անվտանգության երաշխիքներն են եւ ամեն ինչ ապելը։ Որտեղ է երաշխիքը, որտեղ է իրանց երաշխիքը, եթե շատացնի, եթե ինքը ասում է երաշխիք չունեմ դրան, պարզապես նվազացնում եմ, 7 օր կարող պատերազմ չլինի, 8-րդ օրը կարող հարձակվեն, այդտեղ որտեղ է պատերազմ երաշխիքը դրանց, եթե 8-րդ օրը հարձակվեն, դու այդ տարակները մնամես, էլի դու հարձակվեն, մենք պաշտպանվենք, ոչ թե գան մեր տան մեջ այդ պատերազմը անեն, չէ՞, ոչ թե գան տան մեջ պատերազմանը, այդ սահմանազատումով կանգնեցնելու ինքը չի տալիս երաշխիք, ինքը չի ասում որ երաշխիք եմ տալիս, որ այդ սահմանազատումն անելուց հետո պատերազմ չի լինելու, ինքը ասում է չգիտեմ 7 օր կարողա չլինի, 8-րդ օրը կարող է հարձակվեն։ Նշել է, որ պետք է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ թշնամանքը զրոյացնել։ Դուք սրա հետ Թշնամանքը մենք չենք ուզում ոչ մեկ այդ թշնամանքը ունենան, խաղաղությունը շատ լավ բան է, բայց խաղաղությունը պետք է պարտադրես խաղաղություն, ոչ թե կզած գնաս խաղաղության, կզած խաղաղություն չի լինելու։ Ասենք իրանք ինչ ուզում են, դու տաս մի 5 բան տվի, մի բան դեմը չեմ վերցնում ես մարդիկ, ես ինչ ասում են տվեք, տալիս են, տալով խաղաղություն է լինելու։ Հետո վերջում ասելու են, ես մի բանը լավ չեք տվել դուք, չի լինելու խաղաղություն։ Այդ ձև խաղաղություն չի լինելու, ես այդ ձև խաղաղություն չգիտեմ, կա այդ ձև բան չկա աշխարում։ Եթե խաղաղության են գնում, պետք է հավասար լինի, չէ՞, խաղաղությունը։ Մի բան դու տվին, մի բան ես վերցնեմ, չէ՞, որ հավասար։ Այս մարդիկ մենակ տալիս են, չի լինելու այդ ձև բան։ Թուրքիա հետ խաղաղություն չի լինելու, այդ ձև բան հնարավոր չի։ 100 տարի ես մեր պատմության մեջ Թուրքիա խաղաղություն չի լինելու, 5 տարի հետո, 10 տարի հետո, նորից մի բան մոգոնելու են, չի լինելու խաղաղություն։ Սահմանները
ինքս սա բոլոր լավ դիրքերն ուզում, այդպես խաղաղությունը լինեմ։ Դու ասես, ես կանը քեզ, ես էլ ինձ, եթե խաղաղությունը, չէ, հավասարը հավասարի, գոնե։ Այս մարդիկ ասում են դուք դրիվ տվեք, տվեք խաղաղություն։ Հիմա ասում են, այս պահին դե սահմանազատում չեն կանելու, մենք կայնը ծրեր են, ճիշտ ասես Գառնիկ Դանելյանը, իրաց գանձն այս ձև գանձ Ադրբեջանը չի ունենալու, երբևիցե, չի ունեցել։ Կանգնեցնելու են, ասեն մեր գանձնա, թողնա մի ամիս, երկու ամիս ժողովրդին հանդարտեցնեն, չի հանդարտվելու այս շարժումը։ Ու դեպ Գագիկ Մելքոնյանի ինքը շատ սխալվում է, շարժումը շատ լավ հաջողելու է, որտեղ սա ժողովրդական շարժում է, իսկ ժողովուրդն է դուրս եկես փողոց, ոչ թե ինչ-որ մեկը բերելա կամ ասելա, արդեն վերջն է, երկա սրանից ենքով սահման չկա էլ, այսի հայ ժողովրդի կարմիր գիծն է, սրանից ենքով տեղ չկա էլ, չգիտեմ մենք ոնց մտյանեք, մեկ տեղ, եթե Արցախի ժողովուրդը մի տեղ տեղ ուներ, եկավ Հայաստան, մենք տեղ չունեն գնալու, մենք էլ տեղ չկա, այսի վերջն է, կամ պայքար, այսի մեր Սարդարապատ, նոր Սարդարապատա, նոր հա, կամա կամ ազատություն, ես ասրանց են կոմել տեղ չկա, եսի վերջնա, եսի դարնալու ենք, Հովհաննես Թումանյանի ամբունքը կունենք դարնալու մենք, եսի վերջնա, հայ ազգի, հայ մարդ, ես կոչ կանեմ, բոլորին դուրս գան, ոտքի լնեն, որտով սա վերջնա, հայ ժողովուրդ, հայ մարդ, ոչ են կանում, էլ է, եսի կոչքի է, կոչնը, վերջնա, սրանց ենք տեղ չկա էլ, եթե եսի մնաց, եսի չգիտեմ ինչ ալնելու, սրանից ենք կոմ էլի, ես բդի զարդն են մարդիկ, չասեմ, սի աթորը կռիվ չի, չգիտեմ պաշտոնի պայքար չի, եթե դրանք մոռած եք սև ու սպիտակ, այդ ձև բան չկա, հայ ազգը պդի համախմբվի, մենք բոլորս մեկ ուշ, մեկ բռունցք, այս մեզ պարակտեցին սև ու սպիտակ, չգիտեմ ինչ-ինչ սարկեցին, որպեսի պարակտեն, այս սահմանազատում, այս չարիկը բերեն մեր գլխին այս մարդիկ, վեց տարի մենք չարիկի իշխանության տակ ենք ապրում, վեց տարի, մենք լավ բան չենք տեսես վեց տարվա մեջ։ Ես Էշմիածնի գյուղ Բաղրամյանից եմ։